na vodech, Mariam Alexanian. Բարովի եկա ձեզ. Շնորհակալություն։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, դուք ո՞նց եք։ Շատ լավն ենք։ Շատ լավն ենք, ո՞նք էլ ենք լավը։ Իսկ դու գիտես խաղի կանոնները։ Չէ։ Ասեմ։ Յուրին տրվում է հարցը իրեն վերաբերում, որի պատասխանները մենք գիտենք, հաշվել ենք և ճշտել։ Պատասխանների 4-ն ներկայացնենք։ Խաղն ունի օգնության հնարավորություն, զարկը կիրոջը և 50-50 տարբերակ մեր կողմից կիրոջ կողմից։ Մարիամ, ավարտել ես Երևանի համար 179 հիմնական դպրոցում։ Այո։ Ապրես։ 9-րդ դասարանի վկայականում որ առարկայի քո քննադատականն է 7։ Տարբերակ A՝ հայոց պատմություն, տարբերակ B՝ աշխարհագրություն, տարբերակ C՝ ռուսաց լեզու և տարբերակ D՝ ֆիզկուլտուրա։ Ես ուզում հասկանամ դու որտեղից ես իմացել։ 9-րդ դասարան։ Իսկ դու կարծում ես իմ համար բարդ էր այս ինֆորմացիան իմանալ։ Դե հա։ Մամաս կարծում եմ անգամ չի հիշում ես հատը։ 9-րդ դասանի վկայականում որ առարկայի քո գնահատականն է 7։ 9-րդ դասարանում ես աշխարհագրությունը իմ հիշելով։ Դու ունես երկու օգնության հնարավորություն՝ զանգ ընկերոջ եւ 50-50 տարբերակ։ Հաճ պատմություն, աշխարհագրություն մի փոքր բացառում եմ, որովհետեւ չեմ հիշում, բայց հիմնականում հումանիտար առարկաներից շատ լավ եմ եղել։ Ռուսաց լեզու, ֆիզկուլտուրա, ֆիզկուլտուրան ընկեր Ադամյանը մեզ լավ գնահատականներ էր տնում։ Ռուսաց լեզու ինչ։ 7-ը լավ գնահատական չի, երբ որ չես մասնակցում, օրինակ։ Չեմ հիշում, բայց ես վախենում եմ ու մտածում եմ, որ օգնությանս հնարավորությունները չարժի հիմա։ Միանգամից։ Հա, օգտագործել։ Հայոց պատմություն, աշխարհագրությունը բացառված է, աշխարհագրությունը ես միշտ բարձր եմ ստացել, հայոց պատմություն եմ կասկածում ու ռուսաց լեզու, բայց արի 50-50-ից օգտվեմ։ Ուրեմն, դու տարբերակ A եւ տարբերակ G-ի միջև ես, հա, երևի դադանվում։ Ես 50-50-ից եմ օգտվում։ Օքեյ։ EasyPay Fintech հարթակը սկսել է պարգևատրել իր on-line դրամապանակի օգտատերերին։ Պետք է պարզապես հրավիրել բարեկամի, հարևանի, ընկերոջդ կամ ում ցանկանում ես։ Դու կստանաս 1000 դրամ, իսկ ոնգերը 500 դրամ։ Ու ամենակարևորը, որ չկա ոչ մի տեսակի սահմանափակում։ Հրավիրիր այնքան մարդու ինչքան կարող ես։ Ու easy հրավիրել շատ պարզ է։ Ուրեմն, դուրս է գալիս երկու պատասխան՝ B-ն եւ D-ի տարբերակները։ Ուրեմն, մնաց A եւ G պատասխանները, հայոց պատմություն, ռուսաց լեզու։ Բն թող էիր։ Ես ինչ ենեմ։ Արի ընտրենք ռուսաց լեզու, որովհետև իմ հիշելով հայոց պատմության իմ ուսուցչուհին դասը կսեր։ Ահա։ Ինձ չի թվում, որ տարե վերջում ինձ կնեղացներ։ Արի ընտրենք ռուսաց լեզու։ Արի ընտրենք ռուսաց լեզու։ Ես ընտրեցի, դու ընտրեցիր, ես ընտունեցի։ Հա։ Ես ընտունում եմ G տարբերակը։ Հա։ Եվ դու սխալ ես։ Ձեր պատասխաններ հայոց պատմությունը։ Ահա, զարմանալի է ինձ։ Ու նո համենայն դեպս կարող եք ես շատ են սիրել, բայց տվյալ թղթի վրա գրված էր 7։ Ինձ մոտ այդ պատմությունները շատ քիչ են։ Ահա։ Որովհետև ես շատ ուսուցչուհան եմ ապրում իմ ամեն։ Եկեք պատմեմ մի պատմություն, որը տեղի ունեցել հայրիկիս հետ, նայ իմ ու հայրիկիս։ Ուրեմն իմ քննական շրջանն էր ինստիտուտի ու ես հիմնականում շատ ուշ էի գալիս տուն կամ ընդհանրապես չէի գալիս, որովհետև երեխեքով մի տեղ ենք հավաքվում, լսարանում ենք մնում, այտենց շատ խառը շրջան էր մեզ մոտ։ Չգիտես ինչի այդ օրը որոշեցի ես երեկոյան չէ, շատ ուշ, մոտավորապես 3-5 գիշերը գնամ տուն։ Բայց չգիտեի, որ պապան տանը նստած է ու ինչ-որ շատ լուրջ հարց են քննարկում տղամարդիկ իրար հետ։ Լիքը անծանը տղամարդ, մեր տունը լիքը մարդ, այսպես մեր տուն, որ մտնում ես, ըղնես մեր տանը, գիտես։ Հյուրասենյակը չի երևում։ Այսինքն որ մտար դռնից հյուրասենյակը չի երևում։ Երևում է խոհանոցը ու հյուրասենյակի դուռը։ Ուրեմն պապան նստած է այսպես, այնպես է նստած, որ դուռը երևում է։ Մաման էլ խոհանոցում է, դուռը երկուսով այսպես տեսնում են։ Դե աստվածաշնչյան առակ կա, չէ՞, այդպես, որտեղ շատ հայտնի անառակ որդու վերադարձ։ Ուրեմն
շատ լուրջ հարցա, որտեղ որ պապան շատ լուրջ խնդիրների մեջ են, այսպես բոլորով ինչ որ այնց տղամարդիկ հարց են լուծում, գիշերվա 3-ն, բան դե ես խայտառակ եմ անում պապայիս, մտնում եմ այսպես շատ պարտ, ասում անառակ մորթու վերադարձը, այսպես ես հիշում եմ, դե անցնա տղամարդկանց մոտ պապաս այդպես նստած լուրջ հարցեր են քննարկում, աղջիկը խայտառակ անառակ մորթու վերադարձը գիշերվա 3-ին, ես հիշում եմ, ես մամա սենց թեքվեց, այդ պահին հյուրասենյակում նայվել եմ պապան բազմոցին է նստած, այսպես պապան էլ սենց թեքվեց, ուրեմն ես հիմա դրամոց էր չորացել եմ, մամա սենց գխովան մի չի տատուտում, մի չի տատուտում, հիմա ես էր չգիտեմ ինչ անեմ, որ չեմ հասկանում ինչա կատարվում, իստված պապան հումոր անում, այս ուրեմն շատ էլի կրկնեցի, ասեցի ոնց անառակ ձեր որդուն չեք ընդունում, հիմա մամա սենց գույնը գցել, գնաց դուրս, ինչ շախ կծրեց, ասեց ի՞նչ արա տատուտում, դրատարակ դենց ես խայտարակ եղա պապայիս ու իր ընկերների մոտ, հետո իհարկե սևս տվեցին, հետո շատ հանգիս չանցանք այդ պատմությունը, բայց ամոթ էր, հա հաստատ ամոթ էր, անցանք առաջ. Ինստագրամում Վարուժ անուն ունեցող քանի օգտատեր է հետևում քեզ? Տարբերակ A 75, տարբերակ P 76, տարբերակ G 77 և տարբերակ T 78. Նաև, ասեմ, թե կասես, այստեղ մտնում են նաև են մարդիկ, ովքեր գրած են Վարուժ Զառա, Վարուժան… Հերմինե Զառա, Հերմինե Վարուժ, հասկացա, բայց արի դու ես հարցում ինձ օգնի, ես ինչ որովհետև դե վերջի վերջի 70 պլյուսը հաստատ օգնում եմ, որոշ չէ օգնի, դե ես նենց հարցա, հիմա ես քեզ ասեմ քանի Մարիամ անունով մարդակ ես, ես ինչ գիտեմ, բայց ես ինչ գիտեմ, դու ունիս օգնության հնարավորություն, մի րոպե ու չեն հասցնի այդքան Վարուժին հաշվեն, այդքանը հասկանում, չէ օգնի, ես հարցում դու օգնի, 20 քանի տարեկան ես, 26 տարվա ընթացքում ոնց է չեղնի տարին մի հատ բամոտալի պատմություն չի եղե, չէ, այնն չի ես կուզեմ, լավ ընտրում եմ 76-ը, 76-ը ես ընդունում եմ տարբերակը 76-ը, բայց ես օգնեցի քեզ ու դու սխալ ես, որովհետև ճիշտ է 77-ն էր, ես ինչքան կռնացա Մարիամ ջան, ախր ձեռս բան չկա, ջոգեսկը ինչ կռնայի երեցի, դու գիտես ես բոլոր հնարավոր տարբերակներում քու կողը դեմ, դու Եգիպտոսում էիր, հա դե ու պատմե, մաքսիմում փորձել ես հյուրանոց եք մանեգի, որ հայ քիչ եղնի, դե մեր հյուրանոցում քիչ էին հայերը ու ձեզ էլ պատմեմ էլի, հյուրանոցում քիչ էին ու չէի մտածի ընդհանրապես, որ այդ կարգի խայտարակ կլինեմ ու նախ կճանաչեմ, որովհետև հիմնականում հայերը չէին ճանաչում, իսկ ես հանգիստ ինչ ուզում անում էի, մենք ընկերներով էինք գնացել ու սենյակից դուրս էի գալիս, ամեն սենյակից դուրս չէի գալի, բալկոն էի դուրս գալիս, բալկոնում ամենահայկական են ոտ ռոբիզ երգերը, այն որ չգիտեմ, չենք լսում անգամ, բայց ես գիտեի, դրանք այսպես բարձր երգում էի, որ բոլորը լսեին, ու տենց էլի հերթական անգամ գիշերը բալկոնում այսպես դուրս եկա, շատ ոտ ռոբիզ եմ երգել, շատ, այն որ ես էլ մի տուննա, որ ավելի վատ էի երգում, խայտարակում էի մեկա, ոչ մեկին չի ճանաչում, ավել ծնելով վերեն բան, ու այսպես երգեցի, դե քրոջս հետ էինք սենյակում, ուշադրություն չէր դարձնում, գիտեր, ասում էի ձայնավարժություններ եմ անում, ուրեմն հիշում եմ այդ պահ, սենց երգեցի բարձր, մեկ էլ սենց կողքի բալկոնից մի հատ տղա սենց ծիկ արեց, հա ես, որ հայկական, ուրեմն ամբողջ գիշեր, դե ամաչեցի, ճանաչեցին, ամբողջ գիշեր էդ երգածս երգը դինամիկով իրանք բարձրացին ու չանջատեցին, բայց երկրորդ էտապ պետք էդ հայերի հետ կապված, իրանք տղաները բալկոնում էին, այդպես որ ես ծիկ արեց ու երաժշտություն, հետո ամբողջ գիշեր, դա խայտառակ եմ եղել, ավես էր իմ պատմությունը, ասում չունեմ ամոթալի քիչ, դե հաստատ ամոթա, բայց խայտառակ եղա, իսկ դու պատրաստվիր, քանի եթերաշրջան ես նկարահանվել Hotel Grand-ում? Նկարահանվեցի 2 եթերաշրջան, երրորդը արդեն չնկարվեցի,
Քանի չստացված կադրեր ես ունեցել Hotel Grand sitcom-ում? Տարբերակ A 115, տարբերակ B 116, տարբերակ G 117 եւ տարբերակ D 118. Այս ամենի մեջ ահավորներ, որ բոլորը 100-ի բարձր են։ Դերգու եթերաշրջան հաստատ 40 օր ոնց է չեղնի օրը մի երկու հատ երեք հատ չստացվել, հա։ Չի, այս հարցը լուրջ չգիտեմ։ Դու ունես օգնության հնարավորություն, ցանկ ընկերոջ։ Չեմ ուզում օգնությանս հնարավորությունը օգտագործեմ, որովհետև այս ամենի ինչի պատասխանը ունեն երկու հոգի՝ Ինա ու Գոժը։ Աստված իմ, չգիտեմ, G 117, սխալ եմ պատասխանում։ Ընտունեմ։ Հա, ընտունի։ Ընտունում եմ։ Սխալ է։ Ես ընդունում եմ տարբերակ G 117. Կարմիր ուրա։ Ուրա Լուիսա, Լուիսա, Լուիսա։ Ճիշտ պատասխանն էր 116-ը։ Պատմեմ երկրորդ էտապը։ Բայց սա հարցերի սխան եմ պատասխանում, հենց չի լինի։ Ուրեմն լավելի նույն Եգիպտոս ենք հետ գնում։ Արդեն մեր գնալու ժամանակն է, էլի մենք նույն մարդկանցը սպասում ենք այդ ֆոյերը, որը գան մեր հետևից ու գնան, որ մենք էլ ձանձրալի դե գիտես ինչքան է սպասում, որ այդ ավտոբուսները գան քո հետևից գնան, որ մենք էլ այդ նստած ենք այդտեղ, որտեղ մեծ թափանցիկ պատուհաններ են։ Գնացի տեսա մարդ չկա, ես երեխային ուրախացնե պատուհանից, կո թափանցիկ են, ինչ դեբիլություն արի, ուրեմն այն ինչքան դեբիլություն կա, այն որ պետք է ակտիվացնեմ մեր ժողովուրդին։ Ամենավատ պարերը արաբական ինչ որ էսպես էսպես լավ պարեցի, երեխեքը խնդացին, նկարեցին ինձ, մարդ չկա, չեմ բանանում, որ այդ պայինս էլ չտեկվեցի, դենում է դա այդտեղ է գրի։ Երկրորդ անգամը տեղեմ հայտարարում։ Էլի ես շատ ժպիտով եմ, որ երրորդը կա սրա։ Մայրամ, երբ որ ձեր տուն ես մտնում, ցախ կողմը հյուրասենյակն է, ճիշտ է։ Կա հեռուստացույց, հեռուստացույցի ներքևի հատվածում կա ծաղկաման, որը մայրիկդ նվեր է ստացել ծնունդին։ Հիմա հարց. Քանի քիթ կա ձեր տան ծաղկամանի վրա? Տարբերակ A 4, տարբերակ B 5, տարբերակ G 6 եւ տարբերակ D 7։ Կլոր ծաղկաման է, կա աչքեր, կա քիթ, կա վերաններ։ Դու ունես օգնության հնարավորություն եւ ունես արջևում դեռ հարցեր։ Մաման քո կողմից կլինի ճիշտ դիասի։ Հաստատ իմ կողմից է, ես է բարևում եմ։ 1 6 6 6 6 6 Ընդունեմ։ Ընդունի։ Ընդունում եմ։ 6 Ուրեմն կարմիրս։ Ես ընդունում եմ։ Տարբերակ Կ 6 Մայրամ, դու ճիշտ ես։ Դու գիտես, որ ներկայացված ես IMDb կայքում։ Ահա։ Ուրեմն հարց։ Հետևյալ պրոյեկտներից ո՞րն է նշված IMDb քո պրոֆիլում։ Տարբերակ A հարց չկա, տարբերակ B դեպի ճամբար, տարբերակ G Hotel Grand եւ տարբերակ D այրված անուրջներ։ Այրված անուրջ։ Ուրեմն IMDb-ն ամենամեծ կինո բազա ունեցող կայքն է։ Այս հեռուստադիտողի համար եմ ասում, որ հասկանան հարցի իմաստը։ Իսկ դու գիտես պատասխանը։ Ես հիշում եմ դեպի ճամբար, բայց Hotel Grand-ը չեմ տեսել։ Եթե տարբերակները հիմնականում այսքան են, ուրեմն բացառում եմ հարց չկան, այլված անուրջները Hotel Grand-ը չեմ հիշում անկեղծ ասած, վերջին անգամ երևի այս կայք մտել եմ 2 տարի առաջ իմ հիշելով դեպի ճամբար։ Ես ընդունում եմ քո պատասխանը։ Ես ընդունեցի քո պատասխանը, ու դու ճիշտ ես։ Գնոջ օրագիր հաղորդաշարի քո մասնակցությամբ էպիզոդի տակ գրված մեկնաբանություններից, որն ունի ամենաշատ լայքը։ Տարբերակ A. Մայրամիկ ջան, ապրես, սիրունես։ Տարբերակ B. Վատ աղջիկ չի, բայց շատ տեղ ունի հասունանալու։ Սպարտադիր։ Տարբերակ G. Ոնց չեմ սիրում Լուսինեին, ցածր ինտելեկտ ունի, խոսքը տհաճ։ Տարբերակ D. Կարկին էլ դերասան ես, լսի չենք իմանում։ Նայես մեկնաբանությունները։ Չէ, ճիշտ ասած, հիմնականում մեկնաբանություններ չեմ կարդում, որովհետև ներվերդ հանգիստ կուզեմ։ Բացասականը դին չես կարող, բացասականը չես կարող, օրինակ, բացասական չի կարող չլինել։ Դրա համար անտեսում եմ։ Երեկ իմ Instagram-ում էլ այդ բացասականի մասին խոսում։
ապրես։ Իսկ դու ունես օգնության հնարավորություններ։ Ով պատասխանի հարցին։ Բարուշ ջան, ով պատասխանի։ Բարուշ ջան, ում զանգեմ ցեմոս։ Այնիք չեն ապրես սիրունս, ես մտածում եմ, ա, Կորքին էլ դերասան ես լսի չենք իմանում։ Ես չեմ կարծում, որովհետև հիմնականում ես հաղորդաշարը լուրջ բաներից եք երևում։ Այնպեսի մարդիկ են հիմնականում, որ ինձ թվում է լայքած չեն լինի Կարքին ու դերասանը։ Բայց աղջիկ չի, բայց շատ տեղում է։ Դերասան, դերասանուհի չէ, դերասան։ Ոչ չեմ սիրում Լուսինային ցածր ինտելեկտ ունի խոսքը տհաճ։ Պատահչիկ չի, բայց տեղ ունի հասունանալու շնորհակալություն անպայման իմի։ Անպայ հասունանամ խաբարենեմ։ Հասունանամ, կասեմ անպայման։ Մտածում եմ Ա կամ Գ։ Մայրամիկչան ապրես, Մայրամիկչան ապրես սիրունս, սերդիկ։ Մայրամիկչան ապրես սիրունս։ Ոնց չեմ սիրում Լուսինեին, ցածր ինտելեկտ ունի խոսքը տհաճ։ Բայց չէի ուզի գտարբերակը լիներ, հա։ Չէի ուզի գտարբերակը ճիշտ լիներ։ Եկեք ընտրենք Մայրամիկչան ապրես սիրունս։ Եան ընտրենք։ Չնեղացնենք ոչ։ Ոչ մեկի։ Ես ընդունում եմ քո Մայրամիկչան ապրես սիրունս, դու շատ սխալ ես, է։ Ճիշտ պատասխաններ, ոնց չեմ սիրում Լուսինեին, ցածր ինտելեկտ ունի, խոսքն էլ տհաճ։ Ուրեմն, մի քանի տարի առաջ ես, քանի որ հաղորդում էի Վարում, այդպես երկիր մեդիայով բարի Լուսինեին Վարում, հիմնականում գնում ու մնում էի Քրոջստանի երրորդ մասով, որովհետև մոտ էր ու դե ու իմ տարիքի բոլորը աղջիկներ, պես մնում ենք մի 4-5 հոգով մնում ենք այնտեղ, բայց հիմնական այնտեղ չեմ մնում, ուղղակի գնում եք, քնում եք, դա շատ քնկոտ է։ Մի գիշեր քույրս շատ նեղված, այսպես ընկերոջ հետ կրվել էր, մի խոսքով բաժանվել էին, ասեց ինչ կարելի անել, ինչ կարելի անել, իմ քրոջը չպետք է նեղացնի ոչ մի տղա, ինչ կարելի անել, չորրորդ նոցով միջը, ասեցի դանակները վեկալ եք, գնում ենք կալուստ, ուղիղ իրանց տուն դանակները վեկանում ենք աղջիկներով, մոտավորապես եթե չեմ սխալվում 4-ներ գիշերվա, 21 տարեկան եմ, հիշում եի, ուրեմն այսպես դանակները վերցնում ենք ու գնում ենք, գնում ենք, նայում իհարկե որտեղ տեսախցիկ կա, չկա, ես եմ որ մուռեմ հանում կոնկրետ այդ առաջի հարկում, ինչ ասես գրում, այդ հարկում ինչ ասես, այդ դանակով գրում ենք, ավտոմեքենան են ֆիքսում, ավտոմեքենան էլ խաղվել ամեն ինչ, բայց այս պատմությամբ ամենախնդալուն են որ դե երրորդ մասում ենք, մոտավորապես պետք է պատկերացնես այնտեղը որտեղ որ աղջիկները պետք է չհայտնվեն այդ ժամին։ Ուրեմն հայտնվում ենք այդտեղ ոստիկանները, բոլորիս մոտ դանակ։ Ուրեմն երեխեքը այսպես որ շատ արագ աղջիկները վազեցին, ես դանակ տեսա, դանակները գցելով գնում են։ Հիմա ես դա ինչ դանդաղաշարժել եմ։ Այս դանակները հավաքելով հետևներից հավաքել ու այդ ոստիկանները կանգնած էին այնտեղ որտեղ որ կանգնած էին աղջիկները, ուրիշ աղջիկները իրենց համար կանգնած են։ Հիմա ես այսպես տեսել եմ, որ ոստիկանները գալիս են, բան գոռում եմ, ասում են՝ մի գոռա խայտառակ ես, այդպես ոստիկանները հավասար, մի խոսքով էս ճանապարհն է, էս այդ փողոցն է, որտեղ իրանք մեզ տեսնում են։ Հիմա մենք 4 աղջիկ ենք վազում, վազում ենք, ոստիկանները այսպես եկան շրջանցեցին, ես քանի որ այդպես շատ հասկացա ինչ ոնց։ Դե հայտարարությունս այներ, որ նախ գիշերվա իրանց կես 4 աղջիկ դրսում դանակներով։ Չէ, շատ հայտարարական իր համոտը շատ։ Ավտոն խազեց։ Բայց իրանն էր, չէ, ուրիշ մարդուն չէր, հաստատ գիտենք։ Կոլոս ծագել եք։ Առաջ, ասում եմ ամեն ինչ արել են։ Սյո, շատ լավ եք իրեն։ Բայց չէ, շատ լավ եք իրեն, որն է, չէ։ Բայց համոտը։ Հիմա իմացավ, չգիտեր։ Դե գիտեմ։ Հա, մի խոսքով այդ ամոթ հալինան էր, որ ես գիշերվա 4:30-ի կողմերը հայտնվել էին տեղ, որտեղ որ ոստիկանները շատ ու շատ էր հետևում։ Շատ ու շատ էին։ Դու ամաչի, իսկ մենք կանցնենք հաջորդ հարցը։ Դու ունես գիշերած գեստ լիմոնջիկներով, ճիշտ է։ Քո լիմոններով գիշերանոցի վրա քանի լիմոն կա պատկերված։ Տարբերակ A 250, տարբերակ B 251, տարբերակ C 252 եւ տարբերակ D 253։ Դու ունես զանգ ընկերոջ օգնության հնարավորությունը։ Ես մաման ալարել է այս։ Հաշվյանին հաշված կլինի։ Այ։ Եկեք զանգենք անի։ Եկեք զանգենք անի։ Զանգենք անի։
Դու ունես ուղիղ 1 րոպե ժամանակ։ Բարձրախոս ես միացնում։ Չէ, չէ, պետք է բարձրախոս միացնես։ Պարտադիր կերպով բարձրախոս միացնես։ Անի բարձրախոսը ավելորդ չխոսաս։ Անի, իմ լիմոններով գեշերանոցի վրա, քանի լիմոն կա պատկերված։ A250, B251, G252, D253։ Դու ես ես հարցին պատասխանել, խնդրում եմ արագ պատասխանի։ Okay. Մի հատ առաջին էլի ասա։ 250, 251, 252, 253։ 251։ Ես կգամ տուն, դու հենց ինձ պատասխան կտաս։ Իսկ դու վստահ ես, որ անին քեզ ճիշտը կասեր։ Վստահ եմ, ինչու, որովհետև մաման հաստատ գալարեր է, գալարեր պետք է։ Ես դրա մասին չեմ խոսում։ Ահա, անից վստահ ենք։ Ես ընդունում եմ տարբերակ B251-ը։ Այո։ Ու անին քեզ օգնեց։ Ապրես։ Ինչ խմիչք է քեզ հյուրասիրել ներսերսը ներսարի հաղորդաշարի ընթացքում։ Տարբերակ A կարմիր գինի, տարբերակ B տեղին հյութ, տարբերակ G կապույտ կոկտեյլ և տարբերակ T սովորական ջուր։ Կապույտ կոկտեյլը բաց առում ենք, դեղին հյութ չի հյուրասիրել, որովհետև ես հիշում եմ, երբ բաժակի մեջ լցրեց գինի էր, կարծեմ գինի էր։ Կարմիր գինի։ Կարմիր գինի։ Իմ հիշելով կարմիր գինի, որովհետև երկու անգամ եմ մաշացել։ Սովորական ջուր չեմ խմել, չէ։ Ես ընդունում եմ քո պատասխանը։ Կարմիր գինի, ու դու ճիշտ ես։ Քանի կոնտակտ կա քո հեռախոսում։ Տարբերակ A 860, տարբերակ B 870, տարբերակ G 880, տարբերակ G 890։ 860, 870, 880, 890։ Բայց այսպես կլոր թիվ չէր կարելի լինել։ Ինչի՞։ Որովհետև վերջին անգամ նայես թե դուք երբ եք ճշտել, որովհետև համարներ են ավելանում, հա, չգիտեք։ Երեք չի առաջի օրը։ Ախով ա մտել իմ հեռախոսի մեջ։ Դե հիմա։ 870։ Դու համոզված ես։ Այո։ Ես ընդունում եմ քո պատասխանը։ Ես ընդունում եմ տարբերակ B 870 եւ դու սխալ ես։ Քո հեռախոսում կա 890 կոնտակտ։ Իսկ դու պատմում ես պատմություն, ամենավերջի պատմությունն ես պատմում ամոթալի։ Էլի երկրից դուրս են գնացել, տաք երկիր, որտեղ որ ես իհարկե արևին, արևի տակ պառկած, ժամը չեմ նայում, ինչքան, քանի ժամ եմ պառկել, երեկոն այրվածքներ եմ ստանում, այն որ այսպես արդեն այրվում եմ մարմինս, չգիտեմ էլ ինչ անեմ, ընկերուհիս կողքից ասում եմ, խնդրում եմ զանգի Անին, թող բարձրանա, մի բան արեք, այրվում եմ, լուրջ, շատ վատ, այրվածքը, չգիտեմ, ամենասարսափելի ցավն է ինձ համար։ Ուրեմն, այսպես Անին գալիս է, դե Անին գիտես։ Ինչ անենք, ինչ անենք, ինչ անենք։ Հա, Սառույց, զանգում է ռեսեպշն, Սառույցը բերում են։ Սառույցի քիչը էլի են Սառույց բերում, մի խոսքով, այսպես Սառույցով լավ փաթաթել են ինձ սրբիչների մեջ, այսպես փաթաթում սովորես Սառույց են անում։ Ուրեմն, դե կներեք, քանի որ իմ սենյակում է, մեր համարյա մեր կեի պարկած, ուրեմն Անին այդ պահին Սառույց է լի ուզում ռեսեպշնից ուշացնում են, ասում է, լավ, գնում եմ ռեսեպշն։ Անին գնում է, Անին չկա հիմա էլ։ Նա նարնա գնում հետևից։ Ու ես այսպես շատ մենակ ու հյուրանոցների դռները որ բացում ես, կպնում ա, բաց մնում ա։ Ասում եմ գնացեք, որտեվ ես այսինքն չի շարժվում, չի կամ բարված է։ Ասում դուք գնացեք, բանը, իբոչ մի բան կանենք։ Ուրեմն ես այսպես մերկ համարյա պարկած, Սառույցն էր, չկա շարժվում եք էլ, հյուրացի աշխատող Սառույցն էր ավեք ուներ։ Հիմա ոչ ես մտածում եմ ցավս զգամ թեքվեմ։ Մի բան անեմ, չգիտեմ,
մի խոսքով սառույցը այրվում համար մենք հիմա ես մտածում եմ ավելի լավ խայտառակ լինեմ թե բուժվեմ օրինակ թե ցավամ թե պետքա շարժվեմ որ ասեմ մի no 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 բայց անգլերեն է լրիվ մոռացած զրո գիտելիք անգլերենից չգիտեմ ինչ անացած սկսեցի լացել հիմա ես հատ աշխատող ամենախնդրումը որ կան էլա այս մասին Ես օնին հետեւից, նոնը հետեւից, մի խոսքով նենց արեցի, որ դուրս եկա, բայց այդ աշխատողը ինձ ամեն տնից ասում է. Hello. Մարիամ, ես ինձ գիտեմ հաղորդումը քեզ հնարավորություն է տալիս վերիշես քեզ, քո կյանքը, քո շրջապատին ու քո եղած, քո հետ եղած պատմությունները։ Ես շնորհակալ եմ, որ եկար, մեզ ուրախացրեցիր ու կիսվեցիր քո պատմություններով։ Ես շնորհակալություն։ Մեր գործընկերոջ կողմից քեզ ապրես։ Իսկ դուք հիշեք ձեզ։ Խորհուրդ եմ տալիս բոլոր դու մնաք ամենալի պատմություններ։ Իսկ մենք կհանդիպենք մյուս շաբաթ հատուկ եթերում։